Գերներ ամեն ինչ գրում են, տալիս են, երբեմն մեթոդիկաներով, երբեմն ձեր վարչած այլ փորձագետներով, բայց նման ֆորս մաժորներում երևի թե exit policy-ներ չունեք, ասեք կհուշենք։ Ուրեմն խորհրդարանի ձևավորման առաջին իսկ օրվանից մեր գործընկերներն ասում էին, որ իրենց համար կարևոր է ժողովրդի համար կարևորագույն հարցերին րոպեական լուծում տալ։ Ժողովրդի բարեկեցության համար գտնել ճիշտ լուծումներ։ Հարգելի գործընկերներ, այդ ձեր ասացի բանալին կառավարության ծրագիրն է, որին ցավոք դուք ներկա չեղաք քննարկմանը։ Մենք չկարողացանք ձեր փայլուն մտքերը լսել, ակնդի լինել ձեր պաթետիկ ելույթներին։ Ինչու՞ չէ լսել նաև ձեր քննադատությունը, եթե դա օբյեկտիվ էր։ Այստեղ բանալի բառը եթեն է։ Ակնկալում ենք այո բովանդակային քննարկում, որովհետև այն բովանդակությունը, որն այսօր դրված է կառավարության ծրագրում, դա իրատեսականություն է, բխում է մեր նախընտրական ծրագրից, որը ծնվել է ժողովրդի կարիքից, իսկ ինչ եք առաջարկում դուք։ Ես հասկանում եմ, որ ժողովուրդը, բարեկեցությունը ձեզ համար ոչինչ է, որտեղ մարդ ասվածը ձեզ համար տարիներ շարունակ եղել է ցավոք սրտի միջոց, մինչդեռ մեզ համար բարձրագույն արժեք է։ Եղել է միջոց վերարտադրվելու, եղել է միջոց ձեր հարստությունը դիզած պաշտպանելու, եղել է միջոց ապօրինի գույքը թաքցնելու, բայց այսօր եկել է հատուցման ժամը եւ կարծես թե մոտենում է ձեր տներին։ Այս մարդկանց համար տարիներ շարունակ բարեկեցությունը անհասկանալի երևույթ է եղել։ Նրանք կարողացել են խլել ժողովրդից արժանի կրթությունը։ Փայլուն նախարարներ ունեին ինձանից աջ գտնվող քաղաքական ուժի ներկայացուցիչները, չնայած կարծես հանրապետականների մոտ էլ պակաս չի եղել, այնպես չէ, պարոն Կարապետյան։ Սոցիալական բևեռացում էին ստեղծել, ծայրահեղ աղքատություն, եւ մենք 18 թվականին սոցիալական բավականին ծանր վիճակ ենք ժառանգել։ Եվ փորձել ենք փոխել այդ ամենի փիլիսոփայությունը, որը ձեզ համար ցավոք սրտի հասու չէ։ Ինչու, որովհետև ձեզ համար ժողովուրդը միջոց էր եւ դրա ականատեսը ցավոք սրտի մենք եղել ենք։ Դուք կարողացել եք հաշմանդամություն ունեցող ազատամարտիկին տանել միտինգների եւ հետո ծաղրել։ Ինչ ենք անում մենք փոխարենը։ Հաշմանդամություն ունեցող անձին տալիս ենք անձնական օգնական, որպեսզի ինքը կարողանա ներառվել հասարակության մեջ։ Դուք 2 հոգով 3 հավ կամ քանակությունը կարող եմ խախտել, կարող եք տալ մարդուն հասկանալով, որ միգուցե ինքը կարիքի մեջ է։ Մենք այդ մարդուն տալիս ենք կարողություններ, որպեսզի ինքը կարողանա փոքր ֆերմաներ կառավարել։ Դուք կարողացել եք եւ կարողանում եք 2 քաբաբով կամ մի քանիսով ավելի մարդուն գայթակղել, մենք իրեն տալիս ենք հնարավորություն վերապրոֆիլավորվելու, ձեռք բերելու հնարավորություններ այդ քաբաբը պատրաստելու եւ ձեզ մատուցելու։ Մեր եւ ձեր տարբերությունը։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք խոսում ենք ժողովրդի բարեկեցության եւ ապագայի մասին, դուք փորձում եք դիստանցավորվել, որովհետեւ գիտեք, շատ հեշտ է մարդուց խնդրել հրաժարվել իր բոլոր ունեցած հնարավորությունից, ստիպել մարդուն զրկվել լավ կրթությունից։ Դրա համար չեք հասկանում, թե ինչու ենք մենք դպրոցներ կառուցում, պարոն Կարապետյան, չեք հասկանում։ Բնորոշում եք, դե խելք չունեն, դրա տեղը թող գործարան կառուցեն, այդ գործարանում ձեզ համար բանվոր աշխատեն, որովհետև ձեզ համար եղել են միշտ կեղծ էլիտաներ եւ սովորական մարդիկ։ Ու այդ անջրպետը ձեզ համար եղել է ձեռնտու։ Մարդուց կարողացել եք խլել ամեն բան, բացի արժանապատվությունից։ Որովհետև արժանապատվությունն է, որ թույլ չի տալիս մարդու ճկվելու։ Արժանապատվությունն է, որ թույլ չի տալիս նժարին դնելու այլ երևույթներ, որոնք նյութական նշանակություն ունեն։ Եվ հասկանում եմ, որ ձեզ համար կարող է տարօրինակ թվան իմ խոսքերը, բայց մենք տասնամյակներով տեսել ենք ձեր քաղաքական հայրերի ձեռագրերը։ Եվ այսօր, երբ որ կառավարությունը թեև հավակնոտ, բայց իրատեսական ծրագիր է ներկայացնում, մենք այդպես էլ որևէ բովանդակային քննադատություն չլսեցինք։ Քավլիցի, մենք հեռու ենք այն մտքից, որ ցանկացած բան, որ մենք ներկայացնում ենք, անթերի է, պատրաստ ենք կառուցողական քննադատության,
Բայց երբ որ այդ քննադատությունը դատարկ է կամ տեղ-տեղ ուղղորդվում է այլ մասշտաբը կամ այսպես քանակը որոշում է գործատուն, կազմակերպության ղեկավարությունը, որքան կլինի այդ ծառայությունները, ամեն դեպքում առողջապահության նախարարությունը դրել է նվազագույն շեմ, որից ցածր որևէ բժիշկ չի կարող վճարվել։ Ինչ վերաբերում է ծառայությունների գներին, տեսեք, ծառայությունների գները մենք փոխել ենք մինչև ապահովագրության ներդրումը։ Այսինքն մենք, երբ որ պետպատվերը սկսեցինք ավելի ընդարձակել օֆերտայի սկզբունքով եւ այլն, նաեւ բժիշկներին վճարվող գումարները, ծառայությունների համար փոխհատուցումները նաեւ մոտարկեցինք շուկայական գներին։ Եվ ես սա համարում եմ մեր լրջագույն ձեռքբերումներից մեկը, որովհետեւ եթե հիշեք տարիներ առաջ բժիշկները միշտ այսպես բանակցությունների մեջ էին պացիենտների հետ, որ դե պետպատվերով այսպես լավ չի լինի ծառայությունը, վճարովիով ավելի լավ կվիրահատենք կամ ավելի լավ ձեզ կսպասարկենք, այդ բոլոր խնդիրներից խուսափելու համար մենք արդեն բարձրացրեցինք եւ մոտարկեցինք շուկայական գներին, որպեսզի մասնավորի հետ առանձնապես այսպես խնդիրներ չլինի եւ կարողանան մրցակցել։ Սա էլ սա, տեսնեմ ուրիշ ինչ եմ մոռացել։ Նշեցի, որ եթե մարդը անմիջապես նույնիսկ պոլիկլինիկա չի գնում եւ ապահովագրության սխեմայով չի առաջնորդվում, գնում է անմիջապես հիվանդանոց, որտեղ վստահում է հիվանդանոցին, սա էլ ծառայությունը վճարովի է, ապահովագրությունը եւ պետությունը դա չի փակելու։ Միգրանտների մասին։ Տեսեք, դուք առաջարկում եք սահմանին դնել այդ անցակետերը, ես կարծում եմ դա ժամանակակից լուծում չի, որովհետեւ իմ տեղեկությամբ միգրանտները իրենց երկրից պիտի բերեն իրենց առողջության մասին կամ առնվազն վարակիչ հիվանդությունների արկայության կամ բացակայության մասին փաստաթուղթ, ինչը որ գործում է մեր դեպքում, այսինքն երբ որ մենք գնում ենք որևէ երկիր աշխատելու, սովորելու, երկարատև այնտեղ կեցություն ունենալու, մենք պարտավոր ենք այստեղից տանենք այդ թուղթը, որ մենք չունենք սուր վարակիչ կամ վարակիչ հիվանդություններ եւ չենք սպառնում իրենց քաղաքացիների առողջությանը։ Եվ այդ նույն սխեման գործում է նաեւ մեր երկրում եւ հետեւաբար անհրաժեշտությունը այդ անցակետերի քննարկելի է, կարող ենք քննարկել, եթե կարծում եք, որ ինչ-որ բան ենք բաց թողում, ինչ վերաբերում է տուբերկուլոզին, օրինակ ես արդեն տարիներ շարունակ հանդիսանում եմ Արևելյան Եվրոպայի եւ Կենտրոնական Ասիայի տուբերկուլոզի դեմ պայքարի կազմակերպության անդամ եւ մենք բավականին այդ տարբերակները քննարկում ենք եւ ասեմ անցակետերի թեման այդտեղ չկա, որովհետեւ ժամանակակից լուծումը դա է, երբ որ դու հատում ես քո երկրի սահմանը, դու պարտավոր ես այդ բոլոր թղթերը ունենալ բժշկական։ Ինչ վերաբերում է դեղերի գրանցմանը հեշտացնելուն, այո, սա քննարկելի թեմա է, բայց ես պիտի ասեմ, որ դեղերի գրանցումը արտադրողի իրավունքն է եւ մեր երկրում եվրոպական, ամերիկյան եւ ճապոնական արտադրողների համար դեղերի գրանցումը բավականին հեշտացված է, այն ավելի մեղմ ընթացակարգերով է ընթանում։ Եթե այդ շրջանակը մենք պիտի ավելի ընդլայնենք, իհարկե սա քննարկումների թեմա է եւ նաեւ ռեսուրսների թեմա է, որը մենք կքննարկենք եւ եթե դուք այնտեղ խնդիր եք տեսնում, դրանք եւս կլուծենք։ Եվ վերջում եզրափակելով պարոն Մանուկյանի հարցին կարծում եմ սպառիչ չպատասխանեցի, մեկ անգամ էլ պատասխանեմ։ Ինչ որ բան եւ իրար ճիշտ չհասկացանք։ Նայեք, պարոն Մանուկյան, Հայաստան ներմուծվող դեղերը, եթե նույն